Այսօր Հայաստանի ամենաշքեղ ռեստորանային համալիրներից մեկում տեղի է ունեցել շքեղ հարսանեկան արարողություն, որի ներկա է եղել Հայաստանի Հանրապետության նախկին վարչապետ Կարեն Կարապետյանը։ Ինչպես պարզ է դառնում հրապարակված տեսանյութերից ու լուսանկարներից, ամուսնացել է Գալուստ Սահակյանի թոռնուհիներից մեկը՝ Ժակլին Սահակյանը։ Ինչպես արդեն նախապես նշեցինք, հարսանեկան արարողությանը ներկա է եղել նաև Հայաստանի Հանրապետության նախկին վարչապետ Կարեն Կարապետյանը, ով հղել է իր կարևոր բարեմաղթանքը։ Հարսանիքն անցել է գերշքեղ պայմաններում, գերշքեղ ձևավորմամբ, հայտնի հյուրերից են տարբեր երգիչներ, շոու-բիզնեսյան ներկայացուցիչներ։ Երգիչների թվում են եղել Արման Հովանիսյանը, Սարոն, Մագան, բազմաթիվ պարային խմբեր։ Իսկ թե ինչպիսի շքեղ պայմաններում է հարսանեկան արարողությունը անցել, ովքեր են եղել հայտնի հյուրերը, դիտեք տեսանյութում։ Չմոռանաք բաժանորդագրվել մեր ալիքին, որպիսի լինեք առաջինը տեղեկացված։ Աչքերում սերն իմ սիրում է, նրանց փայլով խմծում է։
Sem ganum tani tera, sem ganum tani tera, Thank you.
Sorry,